Նախ քեզ այսպես մի պահի, ես տանը իմ թոռն ապրում, ու ես ոնց որ տեսնում ես մենակ եմ եկել։ Ես չեմ կարող շարունակել ապրել այնպես, ինչպես այն ժամանակ էի ապրում, երբ որ դեռ երեխուն չէի տեսել, ու ես չեմ կարող ես տուն չգալ։ Ես սկսում եմ մտածել, որ կա մի բան, որից դու չես ասում։ Միլենա, ինչից ես վախենում, կասես հասկանամ, կարողը կարենամ քեզ օգնեմ։ Քանի որ Սոնան մեր ընտանիքից ամեն ինչ գաղտնի ապահում, դրա համար ուզում էի ձեզ հետ խոսել ու գիտեմ, որ ձեզ մոտ է հետազոտվել։ Լավ, փորձենք բացառության կարգով օգնել, մանավանդ որ ձեր կինը հրաժարվում է բուժում ստանալ։ Ոնց հրաժարվում է? Ուշադիր լս, ինչ եմ ասում քեզ տղա ջան, այն ինչ է ձեր մեջ որ եղել է, դրանից հետո աղջիկը չի կարա հետ գա գյուղ ու տանը ապրի, հասկացար, մնացածը քո խղճին եմ թողնում, դու որոշի։